Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանը դարձած ամբողջական Հայաստան, ինչպես հասավ իր անկախության։ Ասալայ գազմաբորման օրվա կապակցությամբ Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչները այցելեցին Երափելուր Բանթեյոն։ Պիտի շարունակենք Արցախի ցայնը լսելի դարձնել աշխարհին Թավիթ Բաբայան։ Առաջացորի մեջ հաստատված է 22 տեղահանված ընտանիք։ Հայաստանի և Միացյալ Թագավորությունը կնշեն Թիվանագիտական հարաբերությունները հաստատելու 30-ամյակը։ Պատահական չէ, որ Ռուսաստանի իր զորքը դրած է Հայաստանի և Թուրքիայի սահմանին, Հոխիկյան։ Մեկ տարի թաթարենի հետ ճոբախքի մեջ վերապացված է Արակպայի Թաուգավասկի կենտրոնը։ Հունվարի 19-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի անկախության նվիրված առցանցքի դաժողով Զում հարթակի միջոցով, որը ղեկավարած է Արևմտյան Հայաստանի նախագահ Մենակ Աբրահամյանը։ Մեջբերելով կիդաժողովի ընթացքին նախագահի հնչեցուցած խոսքեն հատվածմը. «Այսօր մենք հավաքված ենք միասին նշելու Արևմտյան Հայաստանի անկախությունը 1920 թվականի հունվարի 19-ը, հիշեցնելով, որ ասալայի ձնունդը տեղի ունեցած է 1975 թվականի հունվարի 20-ին»։ Եվ գխնդրեմ մեկ վարգյան լրությամբ հարկենք Հրանտ Տինկի հիշատակը, ով սպանվեցավ 2007 թվականի հունվարի 19-ին։ Արցախյան երկրորդ պատերազմեն և Ադրբեջանի կողմի Արցախի տարածքի զգալի մաս բռնակրավել է ետք, Թուրքիան և Ադրբեջանը այսօր իրավական հարթության վրա գցկտին վերափոխված ռազմական գեղցախտանագի, զեկույցան փոխությամբ հասանելի է մեր գայքին։ Հունվարը այս ժողովրդի կյանքի շատ հատկանշական ամիս է։ 1920 թվականի հունվարի 19-ին դեֆակտո ջանցվեցավ Հայաստան պետությունը։ 1975 թվականի հունվարի 20-ին հիմնադրվեցավ ասալան, երբ Քուրքենյանիկյանը «Փանդեն» գոչ ուղեց հայ ժողովրդին և ավանդական գուսակցություններուն։ Յանիկյանի գոչին արձագանքեցին միայն խումբ մահայի երիտասարդներ, որոնք իլուր աշխարհի հայտարարեցին, որ հայ ժողովուրդը ողջ է և երբեք չի հրաժարվիր իր օրինական իրավունքներեն, Արևմտյան Հայաստանեն և Թուրքիո կողմէ իրականացված ցեղասպանություններու հետևանքներու պահանջադիրութենեն։ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը հայ ժողովրդի ներկայացուցիչներու և ասալայի մարդիկներու հետ միասին այցելեցին Երափելուր զինվորական Բանթեյոն, հարքանքի դուրք մատուցելու, հայրենիքը ազատագրելու ճանապարհին գտնված մեր հերոսներու շիրիմներուն և ասելու, որ անոցուրբ գործի շարունակողը այսօր ողջ հայ ժողովուրդն է։ Մեկ անգամ ևս ողջ հայ ժողովրդի անունով գսենք հավերժ պարգ մեր հերոսներուն։ 2021 թվականին ԵԱՀԳ-ի մեջ տարածած են 20, ՄԱԳ-ի մեջ 15, Եվրոպայի խորհրդի մեջ 4 փաստաթուղթեր, որոնք կվերապերվին մարդասիրական, Ադրբեջանի կողմէ իրականացված մշակութային ցեղասպանության, դարբեր քաղաքական հարցերու, որոնք ընդհանուր առմամբ ունեցած են իրենց ազդեցությունը, և պիտի շարունակենք տարածել, որպեսզի Արցախի ցայնը լսելի է ամբողջ աշխարհին։ Այս մասին 2021 թվականի ամփոփիչ մամուլի ասուլիսի ժամանակ գսած է ԱՀ արդակին գործերու նախարար Թավիթ Բաբայանը։ Ինչպես նշած է, Թավիթ Բաբայանը 2021 թվականին արդակին գործերու նախարարությունը իրականացուցած է իր գործառույթները, փորձելով ամեն ինչ կատարել պաշտպանելու Արցախի շահերը միջազգային դարբերադյաններուն մեջ, ինչպես նաև անմասը չմնալով աշխարհակահաղական գործընթացներեն։ Գերադեշության կողմէ տարածած փաստաթուղթերու, պաշտոնական հայտարարություններու, հաղորդակցություններու, մեկնաբանություններու թիվը ընդհանուր առմամբ կգազմէ 159, որը կգարձեմ բավականին աշխույժ գործընթաց է, որը մենք իրականացուցած ենք, իհարկե նաև Հայաստանի Հանրապետության մեր գործընկերներու, Սպիրկի մեր գարույցներու հետ համատեղ, ինչը շատ կկարևորեմ։ Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի Արաչացոր համայնքը 660 բնակիչ ունի, այս մասին ասած է Արաչացոր համայնքի ղեկավար Վահրամ Անդրեասյանը։ Համայնքապետի խոսքով 44-օրյա պատերազմի ավարտեն ետք համայնքին մեջ 22 ընտանիք հաստատված է, դպրոցը հաջող է 129 աշակերտ, մանկաբարձեցը հաջող է 25 երեխա։ Համայնքապետարանը կգործի քյուղի ազատ դուներեն մեկի մեջ, բժշկական կենտրոնը վերանորոգվելու գարիք ունի, իսկ հանդիսություններու սրահ չունինք։ Մի քանի ամիս առաջ ասֆալտապատված է քյուղը Մայրուղին գաբող ճանապարհ հատվածը։ Համայնքը գազաֆիկացված է ապահովված էլեկտրաէներգիայով և չրամադագարարմամբ։ Անդրեասյանը նշեց, որ քյուղացիներու հիմնական զբաղվածությունը քյուղատնտեսությունն է։ Հայաստանի Հանրապետությունը և Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իրլանդիայի Միացյալ Թագավորությունը հունվարի 20-ին նշեցին երկկողմ թիվանագիտական հարաբերությունները հաստատելու 30-րդ տարեթարցը։
Հայ-Բրիտանական միջպետական հարաբերությունները հաստատված են 1992 թվականի հունվարի 20-ին։ Հայաստանի և Մեծ Բրիտանիան վերագանքնեցին միջպետական բարեկամական հարաբերությունները խորհրդային միությունը փլուզվել է 1991 թվականին, երբ Հայաստանը հրճագեց իր անկախությունը։ Միացյալ Թագավորությունը ջանցած է Հայաստանի Հանրապետությունը 1991 թվականի դեկտեմբերի 31-ին։ Հայ-Բրիտանական փոխգործակցության ոչ միակ, բայց կարևոր ոլորտներն են գրթությունը և քիտությունը։ Այս բնակավարին մեջ Բրիտանիան շարք մտզրակիրներ իրականացուցած է։ Հայաստանի և Մեծ Բրիտանիան համագործակցին նաև պաշտպանության ոլորտին, երբ կոմարևդրաշրջանառության ծավալները փոքր են։ Ինչու Հայաստանի և Թուրքիայի միջև ներկայացուցիչներու հանդիպումը երկար դևեց, եթե հակառակ իրականության նպատակ չունի Հայաստանի և հաստության, խաղաղության ճանապարհով երթալու։ Այլ հարց է, հայկական կողմը այդ կհասկնա թե չէ։ Եթե այո, ապա հայկական կողմին ինչ կհետաքրքրե, եթե չէ, ապա ինչու չի հասկնար։ Այս մասին խոսած է վերլուծապան Նայիրի Հոխիկյանը։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ Ախալքալակի շրջանի Արակվա գյուղին մեջ արդեն 11 տարի է Թաուգավասկի կետրոն գործե։ Այս շրջանին Թաուգավասկի սրահները շրջանի դարբեր գյուղեր են գայցել են կետրոն և հանգիստ գվայել են այստեղ։ Թաուգավասկի կետրոնը նախորդ ծմեր չէր քորձեր կորոնավարակի պատճառով։ Մեկ տարի թաթարենի հետ հունվարին կետրոնը վերապացված է։ Թաուգավասկի մարզիչը գնշե, որ յուրաքանչյուր դարիքային խումբի հաջախորդներ ունին։ Բնության գեղեցկությունը և սպորտացևիցը քողությունը թույլ չի դար մարզասերներուն սկալ ցուրտը։ Երեխաները մեծ հաճույքով գսահին, այնուհանդերձ կետրոնը ունի հագուստի խնդիր, 11 տարվա ընթացքին սպորտային հագուստը չէ թարմացված։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական Գողբայի այլի բարերքը։ Ալեղնիմ, ալեղնիմ, դաշը դվրա խալեղնիմ, թուշը դպակնիմ զոր գիշեր, ես կսիրած յարոնիմ, թուշը դպակնիմ զոր գիշեր, ես կսիրած յարոնիմ։ Դեսարովական փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։